Շարունակում ենք առավոտլսոն և կրկին պետք է սիրով ողջունենք մեր հաջորդ հյուրին, նով եկել է մեզ մոտ ցույց տալու և պատմելու իր շատ դրական, բարի և լուսավոր նախագծի մասին, հիմա կպատմենք թե ինչի մասին ենք խոսալու, մեր տաղավարում է լուսանկարիչ Աննա Մանասարյանը, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալություն, որ եկել եք և միանգամից երևի թե պարզապես նայում եմ այս նկարներին, ուզում եմ շատ շուտ նրանց մասին պատմել և ցույց տալ հեռուստատեսողներին, միանգամից պատմենք այս նախագծի մասին, որը այսպես էր մեր ցույց կտա։ Այո, փոքրիկների։ Ой, Арман օգնի։ Երբ որ սկսեցի նկարահանել մանուկներին, նորածիններին, շատ շուտ հասկացա, որ ուզում եմ նկարահանել մեր հայ մանուկներին։ Նախ մեր հայ մանուկները ամենագեղեցիկն են։ Ես ուզեցի, որ մի ամբողջ աշխարհը տեսնի Զեյթուն մեր սև աչիկները։ Այդ պրոյեկտը որոշեցի շարունակեցի իմ երազանքս, եկա, որոշեցի, որ պետք է այս պրոյեկտը շարունակեմ հայ երեխաներին նկարեմ։ Բնական է, սկեպտիցիզմով ընդունեցին տեղացիները, բայց ես որոշեցի, որ պետք է այդ պրոյեկտը անեմ։ Աննա, գիտեմ, որ դուք կներես երմին եք, Մոսկվայում եք բնակվում և… Ես հիմա եմ Մոսկվայում բնակվում և այո, լուսանկարչությամբ զբաղվում եք, բայց դուրիվ այլ ուղղություն, այսինքն երեխաների հետ կապ չուներ, երբ որոշեցի, որ պետք է երեխա նկարեք և… Մոտավորապես… Բարդ է, չէ, ախր դեր աշխատել երեխաների հետ։ Երբ որ սկսեցի, ասում շատ կար ժամանակաշրջանում, հասկացա, որ չէ, ես ուզում եմ հայ մանուկներին նկարեմ ու անպայման ուզում եմ, որ այս նկարները, քանի որ նրանք շատ պոզիտիվ են, որտեմ մի երազանքս իմ հայ մանուկներին նկարել, մյուսը իմ երազանքներից նաև, որ հայերի դեմքին ես շատ ժպիտ տեսնեմ ու քանի որ այս նկարները ստիպում են ժպտալ, իրականապես ստիպում են, ես որոշեցի, որ պետք է մի մասնիկ, ասենք ես իմ պոզիտիվի լավատեսության ու իմ երջանկության մի մասնիկը նվիրեմ իմ հայրենիքին։ Որոշեցի անեմ ցուցահանդես, քանի որ արդեն քանի ամիս էս գալիս եմ նկարահանում եմ մեր հայ երեխաներին, որոշեցի անեմ ցուցահանդես ու եւ ցուցանմուշները նվիրեմ ծննդատներին, որպեսզի մեր մայրիկները ոչ թե հետ ծննդային դեպրեսիա ապրեն, այլ ժպտան, որպեսզի մեր երեխաներն էլ ծնվեն, ծնվելուց հենց պատված լինեն այս պոզիտիվ վառ նկարներով, որովհետև իմ երազանքներից մյուսն էլ ասեմ ժպիտն է, որ հայրը ժպտան։ Աննա, այ կան հատուկ պայմաններ նորածինների նկարելու համար, հա, սովորաբար ծնողները սկսում են, քանի որ չեն պատկերացում, դա ինչպես է տեղի ունենում, վախ են ունենում, այ կտանեն, երեխային կվնասեն, երեխան կմրսի, այսպես կլինի, խնդրում եմ մի քանի բառով նկարագրեք պրոցեսը, որ ծնողները առանց վախի դիմեն ձեզ։ Նախ եւ առաջ ես խորհուրդ եմ տալի բոլոր, ինչու եմ ցուցահանդեսանուն ակնթարթ, որպես իրանք ֆիքսեն այդ ակնթարթները, երեխաները շատ շուտ են մեծանում եւ այդ ակնթարթները բաց են թողնում, պարզապես երբ որ այդ ակնթարթը ֆիքսում է պրոֆեսիոնալը, դա դառնում արդեն արվեստ։ Բնականաբար, որպեսզի սկսես նկարահանել նորածիններին, պետք է պատրաստվես։ Միջ երեխայի գալը տաղավարը տակացվում է, համապատասխան ջերմաստ։ Ես էլ առաջ անգամ նկարահանում եմ, մտածում եմ, ոնց այդ երեխային պետք է բանալ։ Այդքան առաջին նկարահանումը ինչպես է անցել։ Վախկար, շատ լավ անցավ։ Սա իմ առաջին։ Տեսնում 15 օրեկան երեխաներ։ Սա իմ առաջին։ Ամենաճիշտ ժամանակը նկարահանելու դա 10-ից 20 օրեկանն է, երբ որ ես մայրիկներին բացատրում եմ, որ 45-ից հետո ուշ է բերել։ Իհարկե ես ունեմ եւ 4 ամսական եւ 6, բայց միջև մի ամսական երեխաներին նրանք քնած են, հեշտ են նկարել, իսկ 2 ամսականում արդեն շատ ժամանակ ծնողներն են փչացնում, ես վերջերս մի երեխայի էի նկարում, երեխային ուրեմ սենց ճոճում են, ձենը կտրում, հենց դրան ղրժում, ասում, իսկ ես ոնց պետք է նկարեմ, դեսում մի կերան սովորեցին ենք ճոճել, այսինքն ծնողները արդեն փչացրել են այդ երեխային։ Եվ այսինքն 10-ից 20 օրեկան ընթացքում երեխային հնարավոր է քնած ժամանակ նկարել, այսինքն նրա մարմնին տալ այն ֆորման, որը որ ցանկանում է լուսանկարիչը։ Այո, բնական է, որպեսզի նա չզարթնի, շատ գաղտնիքներ կան, ասենք բացի։ Բայց կներեք, հազար ներողություն, համոզմունք ունենք, չէ՞, այդպեսի, որ քնած երեխային չի կարելի լուսանկարել։ Արման ջան, ես ցույց վերնի չեմ։ Այտենց որ լինի, պետքա ուրեմն պետքա միշտ 40-ը չբերեն, չնկարեն։ Այսինքն չէ, ծնողները ճունեն այդ։ Չէ, եթե վերում են, ուրեմն ճունեն։ Չէ, ով ունի։ Վերադառնանք Երմինեի հարցին, պարզապես հիշեցի, որ կա այդպեսի բան, քնած երեխան չի կարելի նկարել։ Չէ, այտենց բան չկա։ Կարելի է փաստորեն։ Ես նկարում եմ։ Իհարկե, համ եթե երեխան երեխայի համար պետք է լինի ինչ տակ ջերմաստիճանը համապատասխան լինի, փորի կուշտ լինի։ Հետո ինձ որ հարցում է, իսկ երեխան ո՞նց է տեղադրվում, եթե երեխան անհանգիստ լինի, նա երբեք չի պարկի։ Ուհ։ Այսինքն, եթե իրան հանգիստ պայմաններ է պետք, այդ ջերմաստիճանն է ու փորիկը կուշտ լինի։ Ուհ։
Մնացած հարցերում դե բնական է ես աղմուկի ֆոնել եմ ստեղծում որպես ինքը ամեն չխկոց թխկոցից վեր չթռնի։ Բոլոր մարդկանց է պետք այդ պայմանները իրականում որ երաշտիճանը լավ լինի եւ փորիկը։ Հանը այ որպես պրոֆեսիոնալ ինչ խորհուրդ կտաք ծնողներին ովքեր իրենք են ցանկանում երեխաներին նկարել։ Այ ինչ մեխանիզմներ օգտագործեն որպեսի գոնե որոշ չափով որակյալ նկարներ ստանան նորածինների դեպքում։ Ես իրենց խորհուրդ կտամ ընդհանրապես նկարահանեն։ Ես վերջերս մի մայրիկ ասեց, ասում է, գիտես, ուզում ենք ֆոտոսեսիա անենք, ֆոտոսեսիա, երեխան արդեն մի տարեկան, իրանք ուզում են ֆոտոսեսիա։ Ես խորհուրդ տվեցի, կամերան դրեք հենց հեռուստատեսիա կողքը, որպեսի այն ակնթարթը, որ դու տեսնես, միանգամից վերցնես, նկարահանես, որովհետև հետո դա չի կրկնում, իսկ սպասես, որպեսի դու մի քանի ամսով ֆոտոսեսիա կանես, դա ուշ կլինի։ Ես խորհուրդ կտամ պարզապես նկարահանեք հաճախ։ Մանավանդ որ մեր դարում շատ հեշտ է, դա ցանկացած հեռախոսի մեջ կա որակյալ քիչ թե շատ ծայրով կա կամերա, բնականաբար ձեր տեխնիկայի հետ չենք համատի, բայց շատ հեշտ է եւ ծնողները շատերը այդպես էլ անում են։ Այն նկատելի է, որ բնական է երեխաների նկարել եք ոչ թե պարզապես մեկ, այլ յուրաքանչյուրի համար օգտագործել եք համապատասխան որևէ միջավայր եւ ատրիբուտ։ Այ ինչպես է տեղի ունենում, դուք մինչ նկարահանումը արդեն որոշում եք, թե ինչ ոճով պետք է լինի նկարահանումը, հանդիպում եք գուցե երեխային, փորձում եք հասկանալ նրա տեսակը, նրա յուրահատկությունները, թե հենց տեղում գալիս է երեխա եւ այդ պահին ինչ որ ատրիբուտ վերցնում եք եւ օգտագործում։ Ուրեմն մեծ երեխաների հետ անպայման ես հանդիպում եմ, մեծ նկատի ունեմ 2-3 տարեկանների հետ անպայման ես հանդիպում ենք, մենք որոշում փոքրիկների հետ ես չեմ հանդիպում։ Ես պարզապես, քանի որ ֆոտոսեսիան տևում է կարճ, ես նախապես, ասենք, կերպարները պատրաստում դնում եմ։ Երեխայի գալուց հետո թվում է, թե նրանք փոքրիկ են, չունեն իրենց բնավորությունը։ Իրանք ունեն արդեն բնավորություն այս տարիքում։ Ասենք, ես պատրաստում եմ, շատ հաճախ մայրիկները սիրում են այս գլխարկը ականջներով։ Ու գալիս են ասում, կարելի է այս նկարենք այսպես, եթե երեխան չի սիրում փորիկի վրա պարկել, դու ես կերպարը չես կարող, չէ։ Ու բնական է, որ չնայած ես կերպարները պատրաստած եմ լինում, մենք նկարում ենք այն կերպարն ենք ստեղծում, որը որ երեխային համապատասխան է լինում, եւ իհարկե որը որ մայրիկն է ուզում։ Կարծում եմ հիմա շատ մայրիկներ եւ ոչ միայն մայրիկներ ցանկացան տեսնել այս նկարները, ուսումնասիրել եւ զգալ այն իրոք որ դրական էներգետիկան, որը գալիս է նույնիսկ այս նկարներից պարզապես ալբոմից դիտելով, ցուցահանդես այսօր է տեղի ունենալու, որտեղ։ Այսօր 5:30 Հայ Արտում կլինի իմ ցուցահանդեսը, 5:30 բոլորիդ հրավիրում եմ, ես ձեզ էլ եմ հրավիրում։ Շատ շնորհակալություն։ Ուրախ կլինեմ։ Այսօր 5:17:30-ին Հայ Արտ մշակութային կենտրոն Մաշտոցի պողոտա 7-ա հաստիում է գտնվում, համեցեք եւ իրոք որ շատ դրական լիցքեր կստանաք այս լուսանկարներից, կարծում եմ ուրիշ ոչ մի լուսանկարից այսպեսի դրական լիցքեր չստանա։ Անա եւ որքան ժամանակ ստողեմ այդ պոզիտիվը։ Եւ որքան ժամանակ կարող են մարտիկ այցելել եւ 31-ին, 1-ին եւ 3-ին։ Դուք ինքներդ երեխաներ ունեք։ Իմ երեխան արդեն մեծ է, 19 տարեկան է։ Իմ երեխան արդեն երեխա չէ։ Այնուամենայնիվ նրան լուսանկարում է, որովհետև կա այսպիսի մի հարց լուսանկարիչների մոտ, նրանք շատ հաճախ իրենք իրենց երեխաներին չեն կարողանում լուսանկարել։ Ձեզ մոտ ինչպես է այդ հարցը դրված։ Չէ, ես լուսանկարելը նկարում եմ։ Պարզապես սովորեցին էլ ես իրեն չեմ սովորեցնում, ժամանակ չունեմ։ Լավ, հիմա փաստորեն կարող ենք փաստել, որ Աննա Մանասարյան լուսանկարիչը այս հետ նկարել է միայն երեխաների։ Ոչ, ես Մոսկվայում ուրիշ շատ ուրիշ պրոյեկտներ եմ ունեմ։ Պարզապես Երևանի համար ես գտնում եմ այդ ժամանակ, որ անպայման գամ։ Իսկ Մոսկվայում ինչ պրոյեկտներ են։ Նե Մոսկվայում, ասենք, Պաստայաննա, մշտական նկարահանում եմ բրենդային ժամացույցները ամերիկյան ժորնալի համար, բիզնես պրոյեկտներ են Մոսկվայում շատ, բայց երեխաներին աշխատում եմ միայն Հայաստանում նկարանում, որտեղ դե ֆիզիկապես ես չեմ կարում շատ պրոյեկտներ տանեմ, Երևանում սա եմ ուզում անեմ միայն։ Ու ես ուզում եմ, որ մեր ծննդատներում ոչ թե ամերիկյան երեխաների նկարներ ինտերնետից լինեն, այլ լինեն մեր հայ մանուկները, ու ծննդատները շատ մեծ հաճույքով ընդունեցին այդ։ Այսինքն արդեն դուք նվիրել եք արդեն։ Չէ, ցուցահանդեսից հետո ես բոլոր նվիրում եմ։ Ես ինչու արեցի ցուցահանդես, որպեսի մնացած ժողովուրդն էլ տեսնի, որովհետև ծննդատուն ամեն մեկը չի կարող մտնել, միայն ծնող մոգինն է կարողանում, որպեսի մնացածն էլ հնարավորություն ունեն, որոշեցի անեմ ցուցահանդես, հետո նվիրեմ ու ծննդատները շատ ուրախությամբ այդ լուրը ընդունեցին։ Իհարկե հաճելի է, որ
իրենց հիվանդանոցի ծնված երեխան հետո լինի պատին, քանի թե ամերիկացի ինչ որ երեխա։ Աննա, այսօր ոչ միայն ամբողջ աշխարհում, այլ նաև Հայաստանում բազմաթիվ են լուսանկարիչները եւ բնական է, որ շուկան զարգացել է գոնե մասնագետների շրջանում, հա։ Այ ինչպես է մրցունակությունը, ինչպես էս կարողանում այսպես ասած մրցել մնացած լուսանկարիչների հետ։ Ես չեմ մրցում։ Ու ես ավելին ես կարող եմ ասել, ես երբ որ նկարահանում եմ, երբ որ ինձ խնդրում են կարելի է գանգնանք, ասեմ իհարկե կարելի է, թող նկարահանեն, ինչքան շատ մարդիկ լուսանկարեն, այնքան ավելի կնկա, գիտեք, երբ որ մարդը զբաղվում է արվեստով, նա նկատում է աշխարհի գեղեցկունությունը։ Ես իմ երեխային սովորեց, տվեցի պարապելու, ասենք լուսանկարչության կամ художник գեղանկարչության, միայն մեկ պատճառով, որպեսզի ինքը նկատի 4 կողմը գեղեցկությունը, ինչքան շատ նկարեն, այնքան ավելի պոզիտիվ կնային մարդիկ կյանքին։ Ինձ որ ես դրան չեմ նայում որպես կոնկուրենցիա, այլ ուրախանում եմ։ Շատ լավ։ Շնորհակալություն ձեզ, որ ժամանակ գտաք եկաք։ Հիշեցնենք, այսօր ժամը 17:30-ից Հայարտ մշակութային կենտրոնում ակնթարթ կոչվող շատ գեղեցիկ այս ցուցահանդեսը կբացվի։ Այսպիսի գեղեցիկ լուսանկարներ են լինելու այնտեղ, նորացիններ 10-ից 20 օրեկան, այնպես որ եթե ժամանակ ունեք, անպայման գնացեք դիտեք։ Դրական լիցքերը ապահովված են միանշանակ։ Ժպիտը նույնպես, հասարեն Աննան կարողացել է իր գեր նպատակին հասնել, ժպ տեսնել մարդկանց, այն էլ այս տարբերակով, այսինքն լուսանկարելով փոքրիկներին։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, որ եկաք հյուր, այս պահին տեսահոլովակ եմ եթերում։